Սիրելի աշակերտներ, շարունակելով շախի թեման, եվս մեկ անգամ հիշենք, որ արքան չի կարելի թողնել շախի տակ։ Մենք պարտավոր ենք շախից ազատվել։ Հիմա տեսնենք, ինչ տարբերակներով է հնարավոր շախից ազատվել։ Առաջինը, կարելի է փորձել փակել շախի ճանապարհը։ Օրինակ, սույն տրամագրում, եթե մրցակցի թագուհին հայտարարի մեզ շախ ենթադրենք F4 դաշտից, տեսեք, հայտարարեցինք շախ, ապա փորձենք փակել շախի ճանապարհը, եւ դա հնարավոր է մեր թագուհով։ Թագուհին կարող է քայլել D4, եւ այո, մենք շախից ազատվեցինք, քանի որ շախի ճանապարհը փակ է։ Այսպիսով մենք փակեցինք շախի ճանապարհը։ Մեկ այլ հնարքը, եթե դա հնարավոր է, վերցնել։ Վերցնել շախ տվող խաղաքարը։ Անդրադառնալով մեր նույն օրինակին, եթե մրցակցի թագուհին հանկարծ շախ հայտարարի, ենթադրենք C3 դաշտից, տեսեք, արքան կարմրել է, նույնիսկ հարձակվել են արքայի վրա։ Շախմատային լեզով տեղի ունեցել շախ։ Մենք կարող ենք փորձել վերցնել այդ խաղաքարը, եւ այս պարագայում դա հնարավոր է, քանի որ մրցակցի արքան ներողություն թագուհին պաշտպանված չէ եւ գտնվում է սպիտակների արքայի գրոհի տիրույթներում։ Արքան կարող է վերցնել այս խաղաքարը։ Ուրեմն երկրորդ փորձով մենք վերցրեցինք շախ տվող խաղաքարը։ Իդեպ, որոշ դեպքերում դա հնարավոր է անել ոչ միայն արքայով։ Օրինակ, եթե մրցակցի արքան, ներողություն թագուհին, շախ հայտարարի F1 դաշտից, տեսեք, տեղ ունեցավ շախ անկյունագծով, ապա այս դեպքում մենք նույնպես կարող ենք վերցնել մրցակցի թագուհին, բայց արդեն մեր թագուհով։ Թագուհի D1-ը վերցնում է F1։ Սա նույն մոտեցումն էր։ Այսպիսով մենք վերցրեցինք մրցակցի խաղաքարը։ Սա շախից ազատվելու ամենահամով տարբերակն է։ Վերցնել շախ տվող խաղաքարը, կամ ինչպես մենք հաճախ ասում ենք, ուտել մրցակցի խաղաքարը։ Եվ երրորդ տարբերակը, եթե օրինակ չի ստացվում փակել շախի ճանապարհը կամ վերցնել շախ տվող խաղաքարը, կարելի է արդեն մտածել հեռանալ շախից, թեկուզ ահա այսպիսի զիգզագաձև ճանապարհներով շախից փախչել։ Մեր նույն օրինակում, եթե մրցակցի թագուհին ենթադրենք շախ հայտարարեց C6 դաշտից, տեսեք, փակել, մենք ոչ մի խաղաքար չունենք, որ կարողանա այս ճանապարհը փակի, հայտնվի C5 դաշտում, թագուհին դրա համար պահանջում է 2 քայլ, իսկ մեզ պետք է անմիջապես շախից ազատվել։ Ուրեմն փակել հնարավոր չէ, վերցնել ամենահամով տարբերակը հնարավոր չէ, քանի որ արքայի ձեռքերը չեն հասնում։ Մենք հիշում ենք, որ արքան կատարում է 1 վանդակ քայլ, եւ այս դեպքում արդեն մենք պետք է հեռանանք շախից, ենթադրենք արքայով խաղանք, ենթադրենք B3, հնարավոր է նաեւ B4, գուցե նաեւ D4 կամ D3, շախից հեռանալ։ Այսպիսով մենք երրորդ օրինակով հեռացանք շախից։ Եվ քանի որ 11-րդ դասի 4-րդ տրամագիրը մենք բաց ենք թողել, հիմա փորձենք անդրադառնանք սույն տրամագրին եւ փորձենք պատասխանել հարցերին։ Այսպիսով երկրորդ դասարան, դաս 11, տրամագիր 4։ Պահանջվում է գտնել շախից ազատվելու բոլոր հնարավոր տարբերակները։ Առաջինը, հիշում ենք, այստեղ սև թագուհին հայտարել է շախ, փորձենք առաջինը փակել շախի ճանապարհը։ Փակել այս դեպքում հնարավոր չէ, քանի որ այս 2 վանդակների միջև չկա 1 այլ վանդակ։ Թագուհին շախ հայտարել է կից անկյունագծից, այսինքն առաջին տարբերակը հնարավոր չէ։ Այսպիսով շախից մենք չկարողացանք փակվել, փակել հնարավոր չէ։ Հիմա փորձենք ամենահամով տարբերակը վերցնել շախ տվող խաղաքարը։ Եվ այո, այս դեպքում, քանի որ
Արքան գտնվում է կից անկյունագծում, այս դեպքում այո արքայի ձեռքերը հասնում են եւ կարելի է այս թագուին վերցնել։ Ուրեմն տրամագրերում կարող ենք նշել, ահա այս քայլը՝ սլաքով։ Ուրեմն վերցնել հնարավոր էր, հիմա փորձենք հեռանալ շախից։ Ուրեմն վերցնելը հնարավոր էր, սլաքով սա արդեն ցույց տվեցինք, հիմա ինչպես հեռանալ։ Նշենք այն դաշտերը, որ հսկում են մրցակցի խաղաքարերը։ Օրինակ, C6 եւ D6 դաշտերը հսկում են մրցակցի արքան։ Մենք գիտենք, որ արքաները կողք-կողքի չեն կարող լինել։ Բացի այդ, հիշելով թագուհու քայլերը, ուղղաձիգ, հորիզոնական եւ անկյունագից, տեսնում ենք, որ մրցակցի արքան այո, չի կարող քայլել նաեւ B6, քանի որ այն կշարունակի մնալ թագուհու հարվածի տակ։ Փաստորեն այս բոլոր դաշտերը փակ են։ Եվ սպիտակ արքային մնում է քայլել միայն B5։ Փաստորեն հեռանալ հնարավոր էր միայն մեկ դաշտ, ահա այս B5 դաշտը։ Ուրեմն հեռանալը նույնպես հնարավոր էր այս օրինակում, եւս մեկ անգամ տեսնենք շախից ազատվելու բոլոր տարբերակները՝ փակել, վերցնել ամենահամով տարբերակը եւ հեռանալ։ Եվ փորձենք այս հնարքները կիրառել մեր խաղերում։ Այսքանը, շնորհակալություն եւ մինչ նոր հանդիպում։